կատնային յուղով է, այսինքն ոչ փոխարինիչով, ապա կանաչ դարակաշարում, բայց արտադրողները իրավունք ունեն իրենց օրինակ մրցակցային առավելությունը ցույց տալու, իրենց ապրանքանիշի առավելությունը ցույց տալու նպատակով, եւս արդեն բուն ապրանքի վրա կլինի թթվասեր, մածուն, ցանկացած ապրանքի դեպքում նաեւ կանաչ պիտակ ամրացնեն։ Եվ իհարկե հնարավորություն ունեն իրենց սպառողներին մոլորության մեջ գցելու համար նաև նարնջագույն պիտակը, որպեսզի դա էլ ինձ թվում է բիզնես մոդել։ Պայմանավորվում է, որ կանաչը թթվասերն է, նարնջագույնը համարյա թթվասերն է։ Կատնային յուղի փոխարինիչով արտադրված թթվասերը։ Չէ, այդ չենք կարում այդ հարցը լուծենք։ Այդ հարցը չենք կարում լուծենք, երկուսի վրա է գրած առնելու թթվասեր, չէ՞։ Այո, երկուսն էլ թթվասեր են, մեկը կատնային յուղով պատրաստված թթվասեր, մյուսը կատնային յուղի փոխարինիչով պատրաստված թթվասեր։ Շատ լավ։ Բայց սա օրենքի նախագիծ էր, որը դեռ պետք է գնա ազգային ժողով, որքե խորհրդանում էլ մանրամասն կքննարկվի եւ հանրությունը իրազեկված կլինի, բայց լավ կլինի, որ մենք այս ուղերձը այսօրվանից մեր մասնավոր հատվածին բիզնեսին հղենք, որպեսզի նրանք նաեւ նախապատրաստվեն։ Հա, իմիջայլոց ասեմ, ինչ նաեւ ինչ փոխվեց այս ընթացքում, որ մենք ի վերջո եկանք այդ որոշման, որտեղ 2018 թվականին ամենամեծ փաստարկներն էր, որ գները թանկանալու են եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ շուկայում իրանք հայտնվեցին թթվասերներ, որոնք մյուս թթվասերների գնային տարբերությունը այսքան է, եւ դա մեզ հնարավորություն է տալիս այս առիթից օգտվել եւ նաեւ կառավարությունը մասնակցեց process-ում։ Չնայած իհարկե կարելի ասել, որ շուկան ինքը արդեն այս հարցը լուծում է, բայց այնուամենայնիվ կառավարությունն էլ պետք է իր անելիքը անի, որպեսզի process-ները խթանի։ Հիմա շուկայում արդեն կան առնվազն իմանալով 1-2 ապրանքատեսակներ, որոնք կատնամթերք պատրաստում ենք ըստ էության միայն կաթից։ Եվ սա նաև մեզ հնարավորություն է տալիս, այսինքն չի ասվի, որ կառավարությունը արհեստական միջամտությունների միջոցով այս հարցը առաջացրեց, ոչ, իհարկե այստեղ պետք է ասել, որ նաև կառավարության ծրագրերի շնորհիվ է, որպեսզի շուկայում հայտնվել է կատնամթերք կաթից, միայն կաթից։ Բայց ես կարծում եմ, որ այս պրոցեսը պետք է շարունակել, որպեսզի սպառողը իմանա ինքը ինչ է սպառում եւ ինչը ինչի համար ինչքան արժե։ Համեցեք։ Շնորհակալություն։ Մեծարգո պարոն վարչապետ, մի փոքր մեկ այլ լրացում էլ ունենք այստեղ նորից սպառողների իրավունքների պաշտպանության տեսանկյունից կարևոր նախագծով նախատեսում են կանոնակարգել կենդանական ծագման մթերքի եւ հումքի նույնականացման այդ հարաբերությունները, մասնավորապես քաղաքացիները, որոնք որ գնում են մսամթերք գնելու, իրենք տեսանելի վայրում հնարավորություն կունենան տեսնել մի փաստաթուղթ, որի վրա QR կոդ կլինի եւ իրենք օրինակ կարող են տեսնել դա ներմուծված մսամթերք է, թե Հայաստանում արտադրված, եթե արտադրված է, երբ է սպանդը եղել, որ արտադրողի մոտ ինչ կենթանի է եւ այլն։ Շատ լավ, քանի որ այդ կենթանական ծագման, այսինքն մսամթերքի հարցին անդրադարձակ պարոն Պապյան մեր վերջին շրջանի մարզային այցելությունների ընթացքում կամ արդյունքներով, այդ թվում Սյունիքի մարզ կատարած այցի, Վաճձորի մարզի Ելփին գյուղ չնախատեսված ես այց կատարեցի, Լոռու մարզ կատարած այցի արդյունքներով մենք այդտեղ հավաքած տեղեկատվությունը, մարդկանցից լսած տեղեկատվությունը հավաքագրելով նաև առաջիկայում սպանդանոցների հետ կապված կարգավորումներում պետք է որոշակի փոփոխություն մտցնենք, բայց նաև լավ լուրը այն է, որ մենք հիշում եք, երբ որ մենք ժամանակին սպանդանոցների մասին կարգավորումներ անում էինք, այնտեղ նախատեսցինք հատուկ կարգավորում շարժական սպանդանոցների մասին, եւ այս այցերի արդյունքներով ես հետաքրքրվեցի, վերջում այդ կարգավորումը աշխատել է, թե չի աշխատել։ Պարզվեց, որ հանրապետությունում իսկապես կան, արդեն իսկ կան գործող, ոչ շատ, բայց գործող շրջիկ սպանդանոցներ, որոնք մեր խնդիրը, մեր խնդրումները կարող են լուծել, եւ մենք առաջիկայում կպայմանավորվենք, թե ինչպես խթանենք այդ process-ը, իհարկե հասկանալով, երեք քննարկում ենք, որ այդտեղ էլ ռիսկեր ունենք, որովհետեւ
մենք պետքա որ այդ շրջիկ շարժական սպանդանոցները հերրավոր գյուղերը սպասարկեն, եւ մենք պետքա մտածենք թե ինչպես անենք, որ երբ կամ եթե աջակցություն ցույց տանք շրջիկ սպանդանոցներին, դրանք իսկապես ծառայեն այն բնակավայրերին, որոնց համար մենք նկատի ունենք դրանց գործունեությունը, եւ ելի սա այն որոշ